Երևանից հետո կառավարությունը մտադիր է վերացնել եկամտային հարկի վերադարձով բնակարան գնելու հնարավորությունը նաև մարզերում։ Ըստ նախագծի 2027-ից Արագածոտնի, Արարատի, Արմավիրի և Կոտայքի մարզերում, իսկ 2029-ից ամբողջ հանրապետությունում հիպոտեկային վարկով բնակարան գնելիս եկամտային հարկը չի վերադարձվի։ Բացառություն կլինեն միայն կառավարության ցանկով հաստատված սահմանամերձ բնակավայրերը։ Ֆինանսների նախարարությունը հիմնավորում է, որ վերջին տարիներին եկամտային հարկի վերադարձի համակարգից օգտվողների քանակը մեծացել է և պետական բյուջեից կատարվող ծախսերը էական են։ Եթե 2015-ին պետությունը համակարգից օգտվողներին վերադարձրել էր ավելի քան $700,000, ապա 2022-ին այդ գումարը կազմել է շուրջ $9.5 միլիոն։ Առավել նպատակահարմար է եկամտային հարկի վերադարձման համակարգի կիրառության վրա ծախսվող բյուջետային ռեսուրսներն ուղղել առավել հասցեական և արդյունավետ ծրագրերում, ինչը տնտեսական աճի նախադրյալներ ստեղծելու ավելի մեծ ներուժ կունենա, իսկ վերջինս էլ իր հերթին ավելի դյուրին կդարձնի տարբեր բնույթի սոցիալական խնդիրների լուծումը։ Կառուցապատողների հայկական ասոցիացիայի նախագահ Գուրգեն Գրիգորյանի կարծիքով այս որոշումը բացասական հետևանք կթողնի քաղաքաշինական ոլորտի վրա։ Պարզապես մեկ բառով եթե մատնանշենք, առաջիկա 1-2 տարի անց քաղաքաշինական ծրագրերի կառուցապատման տեմպերը էականորեն ընկնելու են ծրագիրը հենց շահեկանի առաջնորդին, հենց պետության և համայնքի համար։ Տնտեսագետ Սուրեն Պարսյանի կարծիքով եկամտային հարկի վերադարձի համակարգն արդեն սպառել է իրեն։ Ինքը այնպիսի ոլորտ չի, որտեղ պետությունը ներդրում կատարելով և դրա հաշվի մենք ապագայում ունենալու ենք նոր եկամուտներ, նոր հարկային մուտքեր պետական բյուջե։ Ըստ Պարսյանի, ծրագիրը նպաստել է 2008-ից 2009 թվականների տնտեսական ճգնաժամի հաղթահարմանը, այժմ սակայն շինարարության ոլորտը վերականգնվել է և պետությունը կարող է բյուջեի միջոցներն ավելի արդյունավետ օգտագործել։ Այդ գումարը արդեն վերջին տարիների ընթացքում գնահատվում է մոտ 50 միլիարդ դրամ։ Անշուշտ դա Հայաստանի պետական բյուջեի համար բավականին մեծ թիվ արժե։ Կարծում եմ այս ծրագիրը լուծել է շինարարական այդ բումի խնդիրը։ Կառուցապատող ընկերության ղեկավար Արմեն Սակապետոյանը վստահ է, պետությունն այս համակարգի միջոցով ետ է ստանում տրամադրված գումարից ավելին։ Ըստ շինարարի, ծրագրի շնորհիվ նաև քաղաքաշինական անվտանգության խնդիր է լուծվում։ Մի գուցե պետությունը օրինակ տարեկան 50 միլիարդ դրամ հիմա փոխհատուցում է տալիս, անգամ եթե մեր հաշվարկներն էլ դնենք մի կողմ, լավ, որ օգտակար է ինքը, բայց եկեք մի հատ մի պահ իրավիճակ վերցնենք, որ երբ որ 100 շենք դառնա վթարային, պետությունը ինչքան ծախս պետք է անի, որպեսզի նոր շենքեր կառուցի և այս բնակիչներին իր քաղաքացիների անվտանգությունն ապահովելու համար այս մարդկանց տեղափոխի նոր բնակարաններ։ 2 տարի առաջ կառավարությունը որոշեց աստիճանաբար հրաժարվել Երևանում եկամտային հարկի վերադարձի համակարգից։ Այս տարվանից ծրագիրն արդեն չի գործում Երևանի կենտրոն վարչական շրջանում։ Մինչև 2025 թվականն ծրագիրը կդադարի գործել ամբողջ Երևանում։ Կառավարությունը դա հիմնավորում էր նաև շինարարական ակտիվությունը մայրաքաղաքից մարզեր տեղափոխելու ցանկությամբ, սակայն հիմա փաստորեն հրաժարվում է նաև մարզերում եկամտային հարկի վերադարձից։ Կառուցապատողներն անհանգստացած են, որ կառավարությունը չի առաջարկում համակարգին փոխարինող։ Եվ այնպիսի տպավորություն է արդեն ձևավորում, որ առհասարակ համայնքի կողմից կամ պետության կողմից հոգացություն և բիզնեսին աջակցման, բիզնեսին խթանիչ պայմաններ հաղորդելու քաղաքականությունը վերացել է։ Տնտեսագետի կարծիքով այս որոշման հետևանքով կտուժեն կառուցապատողները, կկրճատվի շինարարության ոլորտի աճի տեմպը, բայց դրանով չի կարող պայմանավորված լինել տնտեսության աճը։ Պարսյանն ընդգծում է, որ հիմա էլ եկամտահարկի վերադարձի հնարավորության պայմաններում կան բնակարաններ, որոնք գնորդ չունեն։ Նախորդ տարվա նույն ամսվա համեմատ արգուվաճարկի ծավալները 10-15%-ով նվազում են։ 2015-ից գործող եկամտային հարկի վերադարձի համակարգից հրաժարվելու հարցը քննարկել են նախորդ գրեթե բոլոր կառավարությունները, սակայն գործնական քայլեր այդպես էլ չէին իրականացվում։